Brüssel'um Yaragov'm handipum տեղի ունեցավ, ինչ կասեք այդ հանդիպումից, ինչպես կմեկնաբանեք, ինչպես կգնահատեք երեկվա հանդիպումը եւ Շարլ Միշելի միջտորթական առաքելությունը։ Ահա, ինչպես կմեկնաբանեք։ Տեսեք, հերթական կապիտուլյացիա, հերթական ազգային հայտարարությունը։ Ես հանդիպումից անմիջապես հետո մի նկար եմ տեղադրել Հայաստանում։ Իսկ մենք հիշում ենք Օսեր Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարի հանդիպումներից ինքը խելոք հասած Հայաստան դուրս գալիս մտորումների մեջ Շարլ Միշելը եւ այսօրվա ոչ բարով վարչապետի պաշտոնից զբաղեցնող Փաշինյանը գլուխը կախած էր եւ ես գրել եմ որ մանդերը հայտարարել են ռեսպուբլիկանի նախագահությամբ այո 3 տարի ունեցավ հետագա հայտարարությունը ես այլ բան չէի սպասել ի՞նչ տեղի ունեցավ նախ ամրագրվեց մի բան որ Արցախի ժողովրդի ճշտման իրավունքը այլևս այն երեք սկզբունքներից մեկը այլևս հայկական դիվանագիտության եւ հայկական Հայաստանը ներկայացնող վարչախմբի առաջնահերթություն չէ։ Այն որ ես կապիտուլյանտը հայտարարում եմ 11 թվականին կապանում ասուլիսի ժամանակ որ ցանկացած պահի Սերսակյանի բանակցասկետին կարող վերադառնամ, հիմա ես իրան ասում եմ դե վերադարձի, տղայից վերադարձի։ Սերսակյանի բանակցասկետի ժամանակ ինքնորոշման իրավունքը կար, միջանկյալ կարգավիճակը կար, հանրաքվեի պարտադիր իրավունքը կար, Ալիևն էլ որնում էր, որ փակերների հետևում իրա պահանջում է ճանաչել Արցախի անկախությունը։ Այո, դե տղայից նա վերադարձի Սերժի կետին։ Իսկ այսօր մենք ինչ ունենք, մենք ունենք կետ, որը Արցախը, նույնիսկ Նագորնո-Ղարաբաղ եզրույթը չկա, հասկանում եք, կա Ղարաբաղ, Ղարաբաղի շրջակա տարածքներ։ Այն եզրույթն է օգտագործում Շարլ Միշելը, որը օգտագործում է Ալիևը իր ներքին լսարանի համար։ Նագորնո Ղարաբաղ բան չկա, այլ որ մենք կռիվ ենք տալիս, ասենք Նագորնո Ղարաբաղ մի գրեք Նագորնո Ղարաբաղ Ռիպաբլիկ կամ գրեք Արցախ Ռիպաբլիկ, չէ՞։ Հիմա Նագորնո Ղարաբաղը չկա, կա Ղարաբաղը, ինչ որ Ալիևն է։ Եվ երկրորդը ոչ թե ինքնորոշման իրավունքի իրացում կա, այլ գրած Արցախայության իրավունքներ։ Այդ իրավունքները կան են կուլտուր մշակութային, հասկանում եք Նիկոլ Փաշինյանը երեկվա հայտ գործողությամբ նաև ինքը Արցախը իջացրեց ավելի ցածր կարգավիճակի, քան եղել է խորհրդային միության ժամանակ։ Պաշտոնապես հայտարարում եմ, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը ունեցել է ավելի բարձր կարգավիճակ, քան Լղիմը, քան երեկ Նիկոլի Միշելն ասեց։ Արցախայության իրավունքներ եւ անվտանգություն։ Այդ ո՞րն է։ Իսկ ինչի՞ է շտապողականությունը սահմանագծի եւ սահմանազատության։ Որովհետեւ Ռուսաստանի գլուխը խառն է ուկրաինական ճգնաժամով։ Ես 18 թվականին ասել եմ, հարգելիս, այն որ գրում են 55 հանրապետականներ ընդդեմ 3 միլիոնի, որ ելույթ եմ ունեցել, ասել եմ, բացեք իմ ազգային ժողովը, այս հեղափոխություն կոչված այս չարիքի տրանսգենդերների, չգիտեմ, այդ ծերական փոքրամասնությունների աղանդավորների մասնակցությամբ այդ հեղափոխությունը ունեցել է երկու կարևոր նպատակ։ Նպատակ համար 1. Արցախի հայաթափում եւ Արցախում հակահայկական լուծում եւ երկրորդ Հայաստանի արտաքին քաղաքականի վեկտորի փոփոխություն դեպի ՆԱՏՕ, որի արդյունքում ռուսական ռազմաբազան պետք է գնա։ 1000 ու մի անգամ դրա մասին ասել են։ Հիմա օգտվելով հարմար առիթից, իբր թե որ Ռուսաստանը խառն է արևմուտքի հետ հակամարտության, սա ռուս-ուկրաինական հակամարտություն չէ, սա Ռուսաստան արևմուտք հակամարտություն, եթե կուզեք համաշխարհային պատերազմ եք ուղարկած։ Հարմար առիթա անգլոսաքսոնական հովանավորները փորձում են Թուրքիայի միջոցով սրան փոխել վեկտորը։ Այդ բան չկա, ի վերջո սա նորություն չէ։ 18 թվականի սեպտեմբերին Հայաստանը եկել Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի արտաքին ժամանակության գործով խորհրդական պարոն Բոլտոնը։ Բոլտոնն ինչ ասեց սրա այդ հանդիպումից հետո, ասեց հայ ժողովուրդը պետք է հրաժարվի պատմական կաղապարներից։ Այն ժամանակ շատերը չէին խոսում, դեռ դմդմփու էին անում։ Ես պարլամենտի ամբյունից ասել եմ, որ Բոլտոնը երբ որ սրան այս ապագա կապիտուլանտեին ասում է հրաժարվեք պատմական կաղապարներից, դա նշանակում է հրաժարվեք Արցախից, հրաժարվեք ցեղասպանության միջազգային ճանաչումից, հրաժարվեք ազգային եկեղեցուց, հրաժարվեք ավանդական ընտանիքից եւ հրաժարվեք նաեւ հայ-ռուսական դաշնակցային բարեկամական հարաբերություններից։ Հիմա էլ պատվիրակում տվել է իրանք անում են։ Պարոն Արմազանով, ընդդիմություններ հույսեր եք ապում ԵԱԿ Մինսկի խմբի հետ, որքանով եք սա իրատեսական համարում, երբ Լավրովն ասում է, որ այս ձևաչափը ըստ էության չի էլ գործում, քանի որ երկու կողմը ռուսաֆոբ է։ Լավրովը հստակ ասում է, որ Մինսկի խմբի երկու համանախագահները չեն ուզում Ռուսաստանին դաշնակցել, դա փաստացի է, որ
Մինսկի խմբի համանախագահություն չի գործում, որովհետև երկու համանախագահները հակամարտության մեջ են, մեկ այլ համանախագահ է Ուկրաինայում, սա ակնհայտ է, բայց մենք երբ խոսում ենք համանախագահները, մենք խոսում ենք այս հիմնարար սկզբունքների մասին, այդ համանախագահ, այդ հիմնարար սկզբունքները, դա երեք այդ որ Շառլ Միշելը տես խոսում էր, չէ՞ ճառում էր, մեկը չկա, որ Փաշինյանը լեր, նորմալ պետության նորմալ ղեկավար, կասել այ ախպեր ջան, այդ Հայաստան Եվրամիություն համաձայնագրով ինքնորոշման իրավունքի իրացումը Եվրամիության 27 երկրների համար օրենք է։ Մենք երբ որ մեզ ՀՀ-ԵՄ-ը երբ որ մենք վավերացրել ենք ստորագրել, դրա նպատակը դա է եղել, որ Արցախի ինքնորոշման իրավունքը ընդգրկված է։ Հիմա երբ որ դու ամես Ղարաբաղի կողքերը, Ղարաբաղի հայերի իրավունքներ, այդ իրավունքը գիտեք որն է, սովորելու իրավունք, միգուցե տիրակտորիա դպրոց ունենալու իրավունք, լավագույն դեպքում քրիստոնյական տոներին, բանի, չգիտեմ էլ, այդ պատարագներին մասնակցելու իրավունք, այս է սրանց է, դուք հասկանում ենք, այս ուրենք ես, ու ես կան բանի հեմեջ է, սրանք ես ես թպականներին եմ ուզում հասկանալ, արա բաս մեկ ական մեր հայրենիքն է, բաս մեկ Արցախ Հայաստանը և վերջ, Նիկոլ Փաշինյանը եկել է ստեղ, որպեսի հանձնի մեր 30-ամյա պետության նպատակները, այս հրապարակումը ծնվել Հայաստանի երրորդ հանրապետությունը, բայց աշխարհագրական առումով, բայց գաղափարական առումով Հայաստանի երրորդ հանրապետությունը ծնվել է և ծնունդ է Ղարաբաղյան շարժման, և այն ինչ որ այսօր անում է ԿՊ-ի շայքան Նիկոլի գլխավորությամբ, դա Հայաստանի օրենսդրության ոտնահարումով սահմանադրությամբ, որովհետև սահմանադրության պրեամբուլայի մեջ հղում է արվում 90 թվականի օգոստոսի 23-ի, դրանով հղում է արվում դեկտեմբերի 1-ի 85 թվականի միացմանը, և նաև այս մեր երրորդ հանրապետությունը ծնվում է Ղարաբաղյան շարժման։ Ըստ էության հիմա երկու ձևաչափ կա, Բրյուսելյան ձևաչափը և Ռուսաստան-Ադրբեջան-Հայաստան, որտեղ ենք մենք ավելի նպաստավոր դիրքերում փոխարշավան։ Մենք որևէ տեղ նպաստավոր չենք, մենք որևէ տեղ չենք կարող նպաստավոր եղել, քանի դեռ Հայաստանը ներկայացնում է կապիտուլյան Նիկոլ Փաշինյան, որևէ տեղ մենք չենք կարող ունենալ նպաստավոր դիրք, իսկ եթե աշխարհակահաղական առումով եք ասում, իմ կարծիքը պարզեցեք, պարզ է, Հայաստանը ունի մեկ դաշնակից, դա Ռուսաստանն է, Հայաստանի ապագան արտաքին քաղաքական ու անվտանգային առումով Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերությունները խորացնում են, դա այն ժամանակ էլ եմ ասել, հիմա էլ եմ ասել։ Իսկ ինչ ճանապարհային նոր քարտ ես առաջարկի ընդդիմությունը։ Դա առաջարկում ենք, ասել ենք, ամենակարևոր խնդիրը սրանց հեռացնելն է, հասկանում եք, սրանք ոնց որ մեկը զենքը ձեր առած ձեզ խփի, դուք ասեք բա որ զենքը ձեռից խլեք, հետո ինչ եք անել, ինչ պատրեր ունա որ զապրաստանի, այս մարդը զենքով կրակում է մեր պետականությանը, ոնց ասեմ, այդ չի էլ թաքցնում, մեկը դուղի խարստվեք, ասեք արա ինքնորոշման իրավունք ուր ա, Արցախի անկախություն ուր ա, Արցախի կարգավիճակ ուր ա, Շուշի հադյուտ օկուպացիան ուր ա, 41 քառակուսի կիլոմետր թուրքը այսօր մտել է Հայաստան, ապա շրջափակում ուր ա, գերիների խնդիրն ուր էր, բակաղնում ասել մեկ երկու ամսից գերիները կվերադառնան, վերադարձել են, ով Նիկոլին պաշտպանում է, կողմը Հայաստանին թուրքացմանը։ Դեռ հավատում եք, որ սահմանադրական ճանապարհով հնարավոր է լինելու Փաշինյանին հեռացնել, որովհետև երթերն ու հարավակները, այսպես ասած, դեռ արդյունք չեն տվել։ Ուրեմն լսի է, դեռ արդյունք չեն տվել, որովհետև մի ժամ գալիս քայլում են, գնում են տունը քնում են, սա բոլորիս խնդիրն է, սա ոչ Չարմազանովի խնդիրն է, ոչ Պողոսի, ոչ պետության, բոլորիս խնդիրն է, ես ոնց բացատրեմ, սա իշխանության, ես իշխանությունից ախպեր ջան, ես չես, ես ճիշտ եմ, ես իշխանություն չեմ ուզում, մեռա էլ երթու պա, էլ ինչ ասեմ, սա Հայաստանի մեր 30-ամյա հանրապետությունը պահելու խնդիր է, այս մարդիկ թքում են մեր նվաճումների վրա, սրանք պղծում են եռաբլուրը, ու իմ համար գիտեք զայմանալի որն է, որ Վազգենի կողքերը ֆրֆրած մարդիկ, Վազգենի հետ կապ ունեցող մարդիկ, սպարապետի, ասկոլքի հետ կապ ունեցող մարդիկ, չգիտեմ, ժամանակի թուրքի դեմ կրված մարդիկ, այսօր լռում են, արա 30 արծա թե այդքան բան, արա, այդքան ուժ եղա, հա, արա բա ոնց է գնալու այդ մարկանց գերեզման, ոնց, էլ ես էլ դա եմ ուզում հասկանամ, դո նախկինների հերն էլ անիծած, ներկաների նստե, ոչ նախկինի խնդիրա, ոչ ներկայի խնդիրա, սա իշխանության խնդիր չի, ոնց ասեմ, այս մեր հանրապետությունը ծնվել է Ղարաբաղյան շարժումից, գիտեք, պարտությունն էլ կարելի է տղամարդավարի տան, նա պարտվել ենք, հասկացանք, բայց գնանք ասենք պարտությունը լավ է, գնանք պարտությունը ֆետիշացնենք, հա հրան, գնանք պարտությունը ֆետիշացնենք, այս մարդը պարտությունը ֆետիշացնում է, այսօր սերբերը
Kosova'yı çön çanaçım, ambokça aşkarı Kosova'yı çanaçım, Serbere çö. Gidez ki, oydev tağayın, oydev arşana patlıçın, oydev tasi bu neyin. Aslında mek çen kızı, duk mez hak telek ayo, bas mek çen kızı. Մենք կանգնած կպարտենք, բայց մենք չենք քսի լպստի ձեր կոշիկները։ Իսկ մեզ ի՞նչ են առաջարկում։ Մեզ ասում են պարտվել եք, մի հատ էլ պետք քսեք ու լպստեք։ Ու լպստեք էլ ինչո՞ւ մենք կթափենք գետը։ Ու մենք ուստի ծափ են տալի, ասում են նախկինները, ներկաները, Քոչայանն ա, տես Էստրակցյանն ա, տես Շարմազանովն ա, տես Աշոտյանն ա, տես Իշխանը լավ չխոսած, արա լավի կամուտը։ Ձեր Սարգսյանը Ռոբերտ Քոչյանը Թուրքին քսսած առաջնորդներ են։ Վազգեն Սարգսյանի հետ միասին Սեյան Օհանյանի հետ միասին, ասկոլ Կաշոտի, Պետոյի, գեներալ Մանվելի։ Բայց չէ կարծում, որ ժամանակն է 250 այսպես ասած մասնակիցների անունները տալու, թե ովքեր են լինելու, որտեղ միևնույնն է ժողովուրդը այդ հարցի պատասխանն է ուզում ստանալ։ Մեկն է դու ես լինելու, ի՞նչ վատա։ Այն ընդեա, այն տղեն է լինելու, պարզ պայքարած տղա է։ Ի՞նչ կապ ունի ու։ Իսկ հայ ժողովրդի արգանդը չորացել, հա՞։ Իսկ սա պաշտոնակրի, վա մենք ասենք ով է լինելու։ Լինելու են նրանք, ովքեր ստեղ են, ովքեր խելացի են, ովքեր ապացուցել են տային նրան շահունակ, որ կարող անվտանգությունից գլուխ են հանում, մեկ արտաքին քաղաքականությունից է գլուխ հանում, մյուսը տնտեսությունից է գլուխ հանում, այլ ոչ նրանք, որ գան խապեն, գնան ասեն Արցախը Հայաստան և վերջ, կամ գնան երկու հատ նուրբ բրդեն ասեն, ակնան իմ հայրենիքն ա, հիմի գնացեք ազգային ժողով, մեկը պաշտպանության նախարար, մեկը ազգաժողով, ասեք այդ նռերը, որ վեկալել եք դեն ֆոտոսեսիա եք անում, ասեք ակնան իմ հայրենիքն ա, շեֆը տարած մի կրակոցի ակնան տվել ա, հախի չեք գնում տեր կանգնում, լավ էլ ոնց բացատրեմ։ Եվ պարոն Շարմազան, Ռուսաստանի դեպքում ես զարմանում, գիտե, ես Նիկոլականների վրա չեմ, ես զարմանում, այդ 30 հարձակով Նիկոլի Շաբաշով ապրողների վրա, որի բրդի տարաճանաչ մարդիկ են, ուզում են ձեզ լուրջ խոսեն, որ արա 800 հեկտար հիմա հետույքները ճղում էիք, արա ուր եք այս ուտի հայնասերներ, 16 թվին ասում եք չենք հաղթել, բա հիմա եք հաղթել, ինչ ունեք, չունեք, ճղում էիք, Սերժը տալիս է հողերը, հանրապետականը տալիս է, հիմա տեսակ ով է տալի, պատես հայնիկի համար պայքարող եք, հիմա եկեք պայքարեք, բա այս հրապարակը դուրները չի գալի, գնացեք կողքի հրապարակում միտինգ արեք։ Եվ Ռուսաստանի դեսպանատունը, որ ես հայտարարությամբ էր հանդես եկել, ասելով, որ մտահոգություններ ունեն, հա, Հայաստանում ամերիկյան բիոլաբորատորիաների հետ կապված, սրա վերաբերյալ զրո արձագանք կա իշխանության կողմից, ինչ կասեք այս մասին։ Դե մեկը կա կիսատ պրատ արձագանք է, չէ՞։ Դե կիսատ պրատ է։ Դե բայց ամենակ ինչ, իրանք մենակ հողերը եւ ազգային արժանը պատվությունն են ամբողջությամբ հասնում։ Եվ Ադրբեջանի ծրագրերը ցենտր կատարում են 150%-ով։ Չէ՞, բայց ես ուզում եմ այս էմոցիաները մի կողմ էլի, բայց ուզում եմ հասկանամ դրան պաշտպանողներն ինչ են մտածում, կամ չես տվողները, այս մարդը 30 տարվա մեր երրորդ հանրապետության հերանիս, իմացեք, հետո չասեք չենք զգուշացնել, այս չեն կարել, ինչ է, խնդրեք էլ ես եկողը չեմ, խնդրեք է, այդ նախկինի մախկինի, նա բացել եմ ասում, նախկինը թուրք է հաղթել, նախկինի շնորհքն է եղել, որ ինքը Շուշիում Քոչարի հետ պարում։ Իսկ իրա դեմն եմ ասել, ամսիդ ասեքուսի։ Երբ որ ես քսես ժառանգությունը լավն ա, ո՞տ ենք անցի ասել են։ Ասեմ պարոն Փաշինյան, նախկինը մենք, մեր իշխանությունը քեզ ժառանգել ա երկու հայկական պետություն 42000 քառակուսի կիլոմետրով։ Էլ տենակ դուք ու հաջորդին ինչ ժառանգելու։ Բայց կարող է ժառանգելու բան չնի։ Էլ ինչն է պակասում, որ Արմենիստան, որ բեկում լինի հրաապարակում, բան Շարմազանով, ի վերջո արդեն 20 միամ գրեթե միամիս է հա լրանում, իջ այս պայքարը շարունակվում է։ Պետք է բեկում լինի, ամեն մեկը պետք է իմ նման մտածի, որ բեկում լինի, հետո ես ուզում իմանաս։ Դա ո՞նց անենք, որ մտածեն։ Չգիտեմ ո՞նց անենք, պետք է բացատրենք, ի՞նչ անենք, մարդիկ ընտանիքներով գալիս են, ասում են փող են բաժանում, մենակ երկու օր են խելուկ պայ, Լիտվայի նախագահն որ ստեղ արել, մի հատ կուլտուրական, մի հատ սիրուն, գրագետ ոստիկանություն են դարձել։ Լավ, ես ինչ ասեմ, չգիտեմ, սա իմ համար շատ էմոցիոնալ խնդիր է, ես երկու կողմից էլ հակաթուրքական բա, ես Կոստանդնուպոլիս եմ կորցրել, Անի եմ կորցրել, մի հատ է Շուշի Ֆրիդաջը, համ հունական, համ հայկական առումներով, ես, գիտեք, մի հատ վատ համեմատություն անեմ էլի, ու բես թեման փակենք, շատ կարևոր է մարդկանց արժեքային համակարգը, կարելի արժանապատիվ փլավ ուտել ու արժանապատիվ սևի կրակ։ Հիմա եթե սրանք ընտրեն անարժանապատիվ սևիկ ուտելը, ի՞նչ ասեմ։
Սևիկրան լավ ուտում ուտում ուտաստում են, չաղաստում են, հետո ուրիշ բան են անում։